Վարորդները ցանկացած դեպքում պետք է թերևս պատրաստ լինեն սթրեսային իրավիճակներին։ Մասնագետները հանրային ընկալման մեջ խնդիրներ են տեսնում։ Հասարակությունը ոստիկանի գործողությունները չի դիտարկում իբրև հանրային անվտանգության պաշտպանությանն ուղղված գործընթաց։ Զուտ սեփական անվտանգության տեսակետից, եթե հրահանգ կա կանգնել, կողմ քաշվել կամ փողոցը չանցնել, այդ հրահանգը պիտի կատարվի գոնե սեփական անվտանգությունը ապահովելու համար, որովհետև շարասյունը կարող է մեծ արագության տակ լրջագույն վնասներ հասնել, կյանք արժանա։ Նախորդին մամուլում մի տեղեկություն տարածվեց, ըստ որի Փաշինյանի շարասյունը Սյունիքից վերադառնալիս վրաերթի է ենթարկել մի քաղաքացու։ Հրապարակումներին հաջորդեցին վարչապետի մամուլի խոսնակի եւ ներքին գործերի նախարարության հերքումը, ապա ոստիկանությունը հրապարակեց մի տեսանյութ, որտեղ վրաերթի են ենթարկվում Hyundai եւ ՎԱԶ մակնիշի մեքենաները։ Տեսանյութում հստակ երևում է, որ պարեկային ծառայության կարգախումբը վարելիս բջջային հեռախոսից օգտվելու համար կանգնեցնում են Nissan Micra-ի ավտոմեքենան վարչահարություն իրականացնելու նպատակով, ինչից հետո ՎԱԶ մակնիշի ավտոմեքենայի վարորդը ստեղծում է վթարային իրավիճակ, ինչի հետևանքով նույն ճանապարհով ընթացող Hyundai մակնիշի ավտոմեքենայի վարորդը, չկարողանալով կառավարել այն, բախվում է ՎԱԶ մակնիշի մեքենային, ապա ճանապարհի աջ եզրային մասում կայանված պարեկային ծառայության կարգախմբի ավտոմեքենային։ Վթարը, որն առաջին հայացքից կապվեց պետական շարասյան հետ, թերևս հերքվեց, սակայն բացահայտեց մեկ այլ խնդիր, որի մասին ոլորտի մասնագետներն ու վարորդները պարբերաբար հազանգում են։ Այն դարձավ մեկնարկ հերթական անգամ խոսելու կիրառվող լուսաձայնային բարձր ազդանշանների, դիմելաձևի վարքականոնների մեծ արագությամբ սլանալու եւ վթարավտանգ իրավիճակներ ստեղծելու մասին։ Ճանապարհին լուսաձայնային ազդանշանները, որոնք նախատեսված են վարորդներին նախազգուշացնելու համար, իրականում հաճախ նպաստում են խուճապի առաջացմանը։ Վարորդը չգիտի կանգնել է պետք, թե շարունակել ճանապարհը։ Բարեկի ասած այդքան հասկանալի ու բռնալի չի լինում, բայց այն ազդանշաններից այդ արագությունից հասկանում ենք, որ ինչ-որ մի բան կա, պետք է ճանապարհը զիջել։ Հնարավոր է վթարային իրավիճակներ ստեղծվի, անփորձ վարորդներ լինեն, որ խուճապի մատնում են, չիմանան այդ բանը ինչ կարելի անել ու խնդիր ստեղծել։ Ինչպես կողմնորոշվի վարորդը, ինչ անել, երբ հետևից մեծ արագությամբ մոտենում է մեքենա ազդանշաններով ու բնավ խոսքը արտակարգ իրավիճակների կամ հանցագործի հետապնդման մասին չէ։ Ինչ խոսք, հեշտ լուծվող խնդիր չէ, որովհետև վարորդները բոլորը չէ, որ բարձր սթրեսակայունություն ունեն։ Վերջին տարիներին մի քանի աղմկահարույց վրաերթեր են արձանագրվել պետական շարասյունների կամ պարեկային ծառայությունների մասնակցությամբ։ Ես որպես վարորդ կարող եմ ասել, որ այո, այդ ընթացքը, այդ անորոշ ձայները, որոնք մեքենաներից գալիս են, որոնք շատ կոպիտ են, որոնք շատ անսպասելի են շատ դեպքերում լինում, անշուշտ կարող են ինչ-որ իրավիճակներում խանգարել։ Ճանապարհային երթևեկությունն այնքան է բարդացել, որ շարքային վարորդը դարձել է առավել խոցելի։ Մասնագետները եւս մեկ անգամ փաստում են, որ ոստիկանների արտահայտությունները բարձրախոսերով առավելապես անհասկանալի են, սակայն հորդորում են սեփական անվտանգությունից ելնելով լինել զգոն կամ ինչպես ասում են, աչք քաշել, կանգնել։ Հասմիկ Անտոնյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։